Բաղրամյան պողոտայում հունիսի 25-ի երեկոյան հնչում էր ռոք երաժշտություն, որթան Կարմիր խումբը համերգ էր տալիս ցուցարարների համար։ Մինչ համերգը շարունակվում էր, ոստիկաններն ու երիտասարդները հայտնաբերում եւ տարածքից հեռացնում էին սադրիչներին, ովքեր ոգելից խմիչք ու ավազով լցված պարկեր էին բերել։ Կազմվում էր լրագրողներից, հոգեվորականներից ու հայտնիներից կազմված կենթանի պատ։ Ավելի ուշ, երբ համերգն ավարտված էր, կասկածելի մարդիկ հեռացված, տարածքում թևածեց ռոմանտիկան։ Ցուցարարները վարդեր բաժանեցին կանանց եւ աղջիկներին։ Ակտիվիստներից մեկը ամբիոնից հայտարարեց, թե ամբողջ աշխարհի ուշադրությունն այժմ սևեռված է դեպի Հայաստան, իսկ դրսի շատ լրատվամիջոցներ կեղծ լուրեր են տարածում։ Եկեք ամբողջ աշխարհին ցույց տանք, որ այստեղ ոչ թե մահակներ ու քարեր ենք բաժանում, այլ մեր մայրերին ու քույրերին վարդեր նվիրում, օրդերում էին տղաները։ Ցուցարարները քննեցին վարդերով զարդարված պողոտայում, հանգիստ գիշերին փոխարինեց ակտիվ առավոտը։ Օրհներ, տերունական աղոթք, տարածքի մաքրում, խաղեր, ապա երիտասարդներին այցի եկավ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Ցույցը շարունակվում է, երիտասարդների պահանջը մեկն է, կհեռանանք միայն մի դեպքում, երբ կասեցվի էլեկտրաէներգիայի թանկացման որոշումը։ Արմինե Ավետիսյան, Աշոտ Սարգսյան, այսօր։